Արթուր, Խաչենս, ուր գնաց? Արթուր ջան, արի, ուր ես գնացել? Հասարակությունը քեզ է սպասում, մեզ չի սպասում, արի։ Ուղղակի եկել մարզանքից, սպորտայինով ամաչում է գալը։ Այսքան, ինչ ասեմ, խոնար մարդ է մեր սիրելի Արթուրը։ Հիշում եք իրեն, չէ՞։ Լավ եք հիշում։ Ինչ էին անունը դրել, երկող զինվոր, հա, ինչ էին ասում, երկող զինվոր, պատերազմ չէ, այդպես ես չեմ հիշում, երկող զինվոր էր կարծում, հադրութեցի, մեր շատ սիրելի նվիրյալ, երիտասարդ, հոգիով ապրող, մեր սիրելի Արթուրը, համեցեք, այս գիտարը հետը չի բերել, են պրովեսիոնալների պես ասում են, լարերը լավ չեն հնչում, չգիտեմ ինչ չեն անում, օդի հետ շփումները լավ չեն, ինչ ասես ասում են, չէ, այդպես է, լավ, բարև ձեզ, այս անգամ հոգևոր եմ երգելու, կանչ եմ ուղարկելու դեպի Արցախ, Գանձասար, Ինձնից վանիր քո պատրանքը, կամ խորանս մտած պուշտ հանի, Ինձնից վանիր տարապանքս, կամ թարթարի ձորից մուժդ հանի, հավերակով հուշը կողսխը, կեմ չեղ կտվերքով, և արմատը թանեմ պուշկանաչիտ, թող որ նորից թնդա գմբետը քո, զանգակատան զանգը թողող անջի, հավերակող պուշը կողսխրվ, խարխլում է պատտլում անցան, երկ
նայի, ասա ինչպես վարավ է, ավաղ չեղ կե տալի, արցվաբույնս, դուլոք, վանք չես եղել բարի հույսի, դու մեր քիրս մրովին հավասար ես, դարեր, աչքըդ հարած լույս մասիսի, ույսի լույս ես այցեր, Ganza saras haverakoh pushkogas kharve kharkhalum e patatu antsa Ասա ինչպես վարավ է, ավաղ չեղ կե տալիս, արցվաբույնս, երկնայի, ասա ինչպես վարավ է, չեղ կե տալիս, գանձա սարս։ Հասական երբ, որը միշտ էլ, եսպես ասաց, ակտուալը։ Թիպի բորան, մուտ գիշերի, Մոսին հացան ուսերին, թիկունքըտ լայն թվեր դուշգին, կրնակ դամուր պինք բողբան, թիկունքըտ լայն թվեր դուշգին, կրնակ դամուր պինք բողբան, սիրել գիտեն, Սկրվել է չիտես, ու ամպետ երի տասարդ, Կրվել գիտես, սիրել է չիտես, ու անզգամ երի տասարդ, Ախ վետային է, չան վետային է, ձեր մայրերը ձեզ հուրբան, Ախ վետային է, չան վետային է, ձեր մայրերը ձեզ հուրբան, Մշո սուրպ տան սուրպ կարապետ, թող լինի ձեզ պահապան,
մշոս սուրբ բան, սուրբ կարապետ, թոլինի ձեզ պահապան։ Ամոթ հեք ես հազար ամոթ, որ ձենք չունիս քո ձերքին։ Ամոթ հեք ես հազար ամոթ, որ ձենք չունիս քո ձերքին։ Մինչ կա եղբորն կրվի դաշտում, կապալում էր թշնամին։ Մինչ կա եղբորն կրվի դաշտում, կապալում էր թշնամին։ Ձեր տուր եղբայր երդվենք այստեղ, կողնենք պարքը աշխարին։ Ձեր տուր եղբայր երդվենք այստեղ, կողնենք պարքը աշխարին։ Երբ թանկարվեն կարյուծաբար, իս ձեր ճնշված հայացքի, երբ թանկարվեն կարյուծաբար, իս ձեր հայոց հայացքի։ Շնորհակալություն։